Անակնկալը, որ ցանկանում էի ձեզ մատուցել նախարարության կողմից, դա այն է, որ այսօր օրվա վերջին արդեն ուղարկվել է, դուք երևի շուտով կիմանաք, այսինքն կստանաք, նախարարության դրամաշնորային մրցույթային ձեր հայտը հաղթել է և ուրեմն միջոցառումը իրականացրի, շնորհավորում եմ։ Որքան էլ հունվարի 26-ին Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախմբի հոբելյանական համերգի ժամանակ հնչած այս ծափերն ուրախության են և ոգևորիչ նույնքան էլ անհասց է ու օդում կախված էին, թե ով ում համար էր ուրախ ու ինչի համար էր դահլիճը ծափահարում հստակ չէր։ Այսօր սակայն արդեն պարզ է, որ մշակույթի նախարարության պատասխանատուն հասցեա տիրոջը շփոթել հայտարարությունը ուղղել էր սխալ հասցեով։ Իհարկե այդ օրը մեզ համար նույնպես մեծ անակնկալ էր բեմից լսել նման հայտարարություն, այն դեպքում, երբ որ մենք որևէ հայտ չենք ներկայացրել, որևէ ֆինանսական աջակցության համար և առավելևս դրամաշնորի, և լսելով այդ մասին, իհարկե անակնկալ էր մեզ համար, մենք մի քիչ զարմանք ապրեցինք, բայց մի փոքր անց մենք ճշտեցինք արդեն, որ դրամաշնորը չի վերաբերում Գյումրու սիմֆոնիկ նվագախմբին պետական, այլ ինչ որքանով մեզ հայտնի է, կոնկրետ չեմ կարող ասել հաստատ է այդ փաստը, թե ոչ, երևի շփոթվել են ժողովի նվագարանների անսամբլի հետ։ Սիմֆոնիկը դրամաշնորի հայտ չունի, սակայն լուծելու ենթակա շատ խնդիրներ ունի և գործիքների համալրման կարիք կա և պետական աջակցությամբ համերգային շրջագայությունների։ Նվագախմբի դիրիժորը իր ցավոտ կողմն է ընդգծում, կոնտրաբասը հարց ունի, ոչ գործիքը կա, ոչ էլ Գյումրիում դրան տիրապետելու հնարավորությունը։ Երաժշտությունը առանց բասի, ոնց որ շենքը առանց հիմքի, այս պահին շատ կուզենայի ունենալ։ Դպրոցում մի քիչ աշակերտների համար դժվար է այդ գործիքը ուսումնասիրել, քանի որ ինքը իր ցավալով մեծ է, ավելի շատ ցանկություն կլիներ, եթե ուսումնարանում լիներ կոնտրաբասի բաժին, կոնսերվատորիան ունենար, այսինքն ցանկություն հայտնեին դպրոց ավարտած երեխաներ, ասենք ջուտագարներ, ինչու՞ չէ, նաև փողային գործիք նվագողներ, որոնց ձեռքերի, ասենք տվյալները համապատասխանում է, մեծ են և կկարողանային կոնտրաբասի վրա նվագել։ Չունենք երկրորդ ֆագոտահարը, որը էլի քաղաքում խնդիր է։ Այդ պակաս երաժիշտներից բացի լավ կլիներ, որ ֆիլհարմոնիայի դալիճ էլ ունենար Գյումրին։ Չնայած Գյումրու սիմֆոնիկի համար քաղաքում փակ դռներ չկան, այնուամենայնիվ մասնագիտացված դահլիճի առկայությունը պարտադիր է, եթե նման մեկ դահլիճ լիներ, հավանաբար նվագախումբը փորձերի մի մասը ևս այդ դահլիճում կանցկացներ։ 22 եռնակ մետեղ չի եռնի, մի տեսեք դրսում ցուրտ է, բայց ներսում մենք շատ լավ պայմաններ ունենք, այսինքն տաք ջեռուցվող սրահ է, ուղղակի մի քիչ ճիշտ նկատեցիք, փոքր է հնչողության համար, բայց մենք էլի ծրագրեր ունենք սրահը մի քիչ ձայնազրկելու, ուղղակի տեսեք, ասենք ստեղ կուզենաս հնչեցնել ամենայն ասենք ուժգնությամբ, այսինքն 2 ֆորտե, 3 ֆորտե մեր երաժշտական տերմիններով ասած, բայց տեղը որ փոքր է, ասենք փողայինները նվագում են 3 ֆորտե, լարայիններն արդեն ականջները բռնած, հա, իսկ մեծ դալիճում, մեծ փորձասենյակում կամ հենց դալիճում արդեն այդ տարածության մեջ այդ 3 ֆորտեն չոր ծուլվում է իրանց նվագի։ Անկախ այդ խնդիրներից սիմֆոնիկը կայացած նվագախումբը և ինչպես Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը նշեց, ունի Հայաստանը արտերկրում ներկայացնելու լիարժեք իրավունք։ Իրավունքն ու ներուժն ունեցող նվագախումբը, սակայն, չունի այնքան ֆինանսական հնարավորություն, որ կարողանա արտերկիր մեկնել իր հաշվին և ներկայանալ և ներկայացնել Հայաստանը։ Այս հարցում պետական աջակցության կարիքը կա, ասում է նվագախմբի տնօրեն Սոնա Հովանիսյանը։ Մենք ունենք պետական հոգացության կարիք և շրջակայել ինքնուրույն, դա բավականին մեծ ծախսեր է պահանջում, և խումբը այսօր ինչքան էլ շատ է մեր համերգային ծրագրերը, մենք անընդհատ բեմերին ենք, մենք չենք կարող ֆինանսավորել ինքներս մեզ, որպեսզի կարողանանք շրջակայել։ Համերգային շրջագայության իրատեսական ծրագիրը ներկայացնում Երվանդ Վարոսյանը, ասում է, կարելի է, եւ լավ կլիներ, որ Թեհրան գնալու հնարավորություն ունենային, որտեղ ապրում է սիմֆոնիկի հիմնադիր Լորիս Ճգնավորյանը, սա նաեւ համագործակցության սկիզբ կարող է դառնալ։ Դե մենք հնարավորություն ունենանք թեգուս ելույթներ ունենալ Թեհրանում, ինձ թվում է շատ մեծ հաջողության կարժանանանք, նաեւ կարող ենք ասենք մաեստրոյի հետ ծրագիր անել, որ համերգի, ասենք մի համերգ ղեկավարի հենց Լորիս Ճգնավորյանը, շատ մեծ
հետաքրքիր բան կստացվի։ Իսկ միջայդ Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախումբը կպատրաստի տեղի համերգային ծրագրերը Մարտին Լեհաստանից հրավիրյալ հյուր կգա։ Դաշնակահարեով նվագելու է Գյումրու սիմֆոնիկի հետ։ Ամռանը Գյումրի կգա ծնունդով գյումրեցի իսպանաբնակ Հմայակ Դուրգարյանը, ով վերջին տարիներին պարբերաբար եղել է Հայաստանում, սակայն որպես դիրիժոր հանդես է եկել միայն պետական կամերային նվագախմբի հետ։ Այս տարի Դուրգարյանը ցանկություն է հայտնել ներկայանալ հենց Գյումրում, Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ։ Արմեն Հիմինասյան, Տիգրան Գասաբյան, օրագից։